Հայաստանի ագրարային համալսարանը դատի է տվել օրինաց երկիր կուսակցությանը։ Բուհի պրոռեկտորները լրագրողներին ասել են, որ այն տարածքը, որը կուսակցությունը իր սեփականությունն է համարում, իրականում պատկանում է համալսարանին։ Տարիներ առաջ բուհը ժամանակավորապես տարածքը տրամադրել է ՕՀԿ-ին։ Հիմա կուսակցությունը շինարարական աշխատանքներ է սկսել համալսարանին պատկանող նախկին լաբորատորիայի տարածքում և թույլ չի տալիս, որ բուհին հատկացված սարքավորումները տեղադրվեն այդտեղ։ ՕՀԿ-ը վստահեցնում է, որ տարածքն իրենց է տրամադրվել 2008 թվականի քաղաքապետարանի որոշմամբ։ Ագրարային համալսարանի անձնակազմներ հակադարձում է, թե իրենք անտեղյակ են այդ որոշմանը և բացի այդ քաղաքապետարանը նման լիազորություններ չունի։ Նույն տարածքի վրա փաստորեն երկու սեփականատեր կա, մեկը քաղաքապետարանի որոշմամբ, մյուսը կառավարության, եզրակացրել են համալսարանականները։